Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2025 թվականի ապրիլի 3-ի հերթական նիստի աշխատանքները, օրակարգի նախագծի վերաբերյալ կան առաջարկություններ, դիտարկումներ չկան, ըստ այդմ օրակարգի նախագիծը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ դրա հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ կան առաջարկություններ, դիտարկումներ, համեցեք Տիկին Հովհաննես։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, խնդրում ենք 24-րդ հարցում տեխնիկական փոքրիկ շտկումից հետո ներկայացնել ստորագրման։ Շատ լավ։ Այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ չզեկուցվող հարցերի փաթեթն է դրվում քվեարկության, ովքեր են կողմ դրա հաստատմանը, դեմ չունենք, չզեկուցվող հարցերի փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 14 Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի փետրվարի 9-ի համար 181 նորոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան։ Համեցեք Տիկին Անդրեաս։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագիծը հանրակրթության ոլորտի բարեփոխումների շրջանակներում առաջարկվող կարգավորում է եւ մասնավորապես գիտեք, որ հանրակրթության ոլորտի բարեփոխումների շարքում առանձնահատուկ կարեւորություն ունի կառավարման բարեփոխումը, որի շրջանակներում դպրոցի բովանդակային կառավարումը տարանջատվել է վարչատնտեսական կառավարումից եւ տնօրենների համար սահմանվել են բովանդակային նոր պահանջներ։ Ներդրվել է տնօրենների նշանակման եռափուլ համակարգ, որի շրջանակներում հավակնորդները անցնում են հավաստագրման գործընթացով, այնուհետև ներկայացնում են զարգացման ծրագիր կոնկրետ հաստատության համար, որտեղ որ ցանկություն ունեն տնօրեն աշխատել։ Զարգացման ծրագիրը անցնում է անկախ փորձաքննություն մրցույթով ընտրված կազմակերպության կողմից եւ վերջին փուլում հավակնորդը մասնակցում է հարցազրույցի, նախարարության եւ լիազոր մարմինների համատեղ հանձնաժողովում։ Պետք է նշել, որ 23 թվականից մեկնարկած այս գործընթացը ի հայտ է բերել բազմաթիվ խնդիրներ դաշտում։ Մասնավորապես այս պահին արդեն 437 դպրոցներ կամ մեր պետական դպրոցների շուրջ 32% անցել են կառավարման նոր ձևաչափի, որոնցից տնօրեններ են նշանակվել 138 դպրոցներում։ Զարգացման ծրագրերի փորձաքննության գործընթացը դրական հաղթահարում է հավակնորդների շուրջ 13%-ը։ Հարցազրույցի փուլը դրական է հաղթահարում նախորդ փուլը դրական հաղթահարածների շուրջ 38%-ը, ինչը վկայում է ոլորտում կարողությունների զարգացման լուրջ խնդիրների մասին։ Հաշվի առնելով այս հանգամանքը նախորդ տարեվերջին հանրակրթության մասին օրենքում իրականացվեցին փոփոխություններ, որոնք հնարավորություն են տալիս տնօրեն գործուղել այն հաստատություններ, որոնք տևական ժամանակ տնօրեն չեն ունենում հավակնորդների բացակայության կամ դրական արդյունք չունենալու պարագայում։ Գործուղման կարգն արդեն ներկայացված է հանրային քննարկման։ Միաժամանակ վերլուծվել են նշանակման ընթացիկ կարգերի լավարկման հնարավորությունները եւ ներկայացված նախագիծը նպատակ ունի առավել արդյունավետ կարգավորումներ սահմանել, մասնավորապես զարգացման ծրագրերի փորձաքննության եւ տնօրենների նշանակման գործընթացում, հիմնվելով այս ընթացքում արձանագրված որոշակի խնդիրների վրա։ Մասնավորապես մի քանի մեխանիզմներ ենք առաջարկում։ Առաջարկվող կարգավորումներից մեկով փորձաքննության ընթացքում զարգացման ծրագրի վերաբերյալ տվյալների փոխանցման, արտահոսքի, շահերի բախման, համագործակցության կասկածի կամ նման այլ դեպքերում ծրագիրը փորձաքննող կազմակերպության հետ կնքված պայմանագիրը կարող է լուծվել։ Ըստ նախագծի զարգացման ծրագրի դրական եզրակացություն ունեցող հավակնորդը երկու անգամ հարցազրույցի փուլը չհաղթահարելու դեպքում պետք է կրկին զարգացման ծրագիր ներկայացնի, եթե հանձնաժողովը բացասական է գնահատել զարգացման ծրագրի որևէ բաղադրիչ։ Պարզաբանեմ, որ երբեմն պարզ է դառնում հարցազրույցի ընթացքում, որ հավակնորդը առնվազն չի հանդիսանում զարգացման ծրագրի հեղինակը եւ այս պարագաներում կունենանք արդյունավետ արձագանքելու եղանակներ։ Հաջորդ կարգավորումը այն է, որ նախագծով հավակնորդին տնօրենի պաշտոնում նշանակվելու հնարավորություն է ընձեռվում փորձաշրջանով հանձնաժողովի անդամների 4 դրական եզրակացության դեպքում։ Այս պարագայում մենք կունենանք հնարավորություն այն հավակնորդներին, որոնք հեռանկարային են կամ բավարար պատկերացում են ներկայացնում հաստատության զարգացման վերաբերյալ, սակայն օրինակ չունեն կառավարման մեծ փորձառություն, փորձաշրջանի հնարավորությամբ աշխատելու
պայմաններ ստեղծել եւ փորձաշրջանի արդյունքով որոշել նրանց հետագա պաշտոնավարումը։ Այս պարագայում, եթե փորձաշրջանով կներգրավվի որևէ մեկը, պետք է նշանակվի փորձաշրջանի ղեկավար, մենթոր դպրոցների ցանկում ընդգրկված փորձառու տնօրեններից մեկի կողմից։ Եվ այնուհետև փորձաշրջանի հաղթահարման ընթացակարգերն են սահմանված, բնականաբար դրական եզրակացության բացակայության դեպքում պաշտոնավարումը չի շարունակվի։ Նախագծով առաջարկում է նաև այս գործընթացի թվայնացումը եւ համապատասխան կարգավորումները նույնպես տեղ են գտել որոշման նախագծում։ Կարգավորվել են նաև մի շարք ընթացիկ տեխնիկական հարցեր։ Գտնում ենք, որ ներկայացված նախագիծը կօգնի էապես լավարկել արկա գործընթացը, խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, ես ճիշտ հասկացա ձեզ, որ մենք տնօրենի թափուր տեղ ունեցող դպրոցներից միայն 30%-ում ենք մինչև այս պահ կարողացել նշանակել տնօրեն, որովհետև վիճակագրությունը, եթե ես ճիշտ է, 437-ից 138 դպրոցներում, գալիս է մոտավորապես 30%։ Հաջորդը, ես ճիշտ հասկացա ձեզ, որ 100 տեխնացուից 13-ն է հաղթահարում ծրագրի պաշտպանության, դպրոցի զարգացման ծրագրի պաշտպանության փուլը։ Այո։ Ես ճիշտ հասկացա ձեզ, որ եթե շարունակենք այդ նույն տրամաբանությամբ, այդ 13 հոգուց ըստ էության 5-ն է, որ հաջորդ փուլում կամ նույնիսկ ավելի քիչն է, որ հաջորդ փուլում արդեն ռեալ հավակնում է, նշանակվում է տնօրեն չափանիշներին համապատասխանելու բերումով։ Հիմա ստացվում է, որ 100 հավակնորդից 5 հոգին է, որ մեր ստանդարտին համապատասխանում է։ Այո, պարոն վարչապետ։ Հիմա տեսեք, դուք ձեր խոսքի մեջ ասացիք ոլորտում կարողությունների զարգացման անհրաժեշտության մասին։ Բայց ես կարծում եմ, որ մենք պետք է ի վերջո անենք քաղաքական արձանագրում եւ մեր փորձի վրա հիմնվելով, որ Հայաստանի Հանրապետությունում ընդհանուր առմամբ բոլոր ոլորտներում կա կադրային ճգնաժամ։ Բոլոր ոլորտներում։ Եվ այս արձանագրում մենք ինչի չենք անում, ես լավ չեմ հասկանում։ Հիմա հերթով գալիս ենք տարբեր ոլորտներ, մենք նեղացնում ենք ուսուցիչներին, այս մեր խոսույթով, մենք նեղացնում ենք տնօրենների հավակնորդներին, մենք նեղացնում ենք քննիչներին, մենք նեղացնում ենք դատախազներին, մենք նեղացնում ենք համայնքային աշխատողներին, մենք նեղացնում ենք ավագանու անդամներին, մենք նեղացնում ենք ինքներս մեզ, ասելով, որ չենք կարող կառավարել ունենց, ոնց որ պետքա կառավարել։ Երեք երբ որ ես հերթական հանդիպումն էի ունենում քաղաքացիների փոքր խմբի հետ, իրական Հայաստանի գաղափարախոսությունը քննարկելու համար, մի քննարկման ընթացքում մի այսպիսի միտք հարցադրում, որը կարող է իրականում սադրիչ թվա, ծագեց։ Ես հարց տվեցի, ասի սիրելի ներկաներ, քաղաքացիներ էին, ասի մենք կարող ենք ձեր տպավորությամբ ասել, որ Հայաստանում ավտոմեքենա վարող անձանց, վարորդական իրավունք ունեցող անձանց 70%-ը իրականում չունի մեր ստանդարտներին համապատասխանող անհմտությունները, որոնք անհրաժեշտ են ավտոմեքենա վարելու համար։ Բոլորը միանգամից ռեակցիա տվին, ասին 95%-ը։ Ասի ես չի ուզում տենց ասեի։ Ես չի ուզում տենց ասեի, մտածելով, որ տենց էլի հերթական անգամ տենց շատ սուր ձևակերպում կանեմ, անհարկի սուր։ Շատ լավ, ասում եք 95%-ը եւ ասի դահլիճում ներառյալ մարդ կա, որ պատշաճ ձևով քննություն է հանձնել, չարչարվելով եւ վարորդական իրավունք հաստատել։ Կանայք կային 2-3, որ այս վերջերս են սկսել process-ի մեջ մտնել եւ լավ ծանոթ չունեն ըստ ամենայնի, ասին հա մենք կտրվել ենք, չարչարվում ենք։ Ես ուրիշ բան ասացի, եթե մեր վարորդների
Ընդ որում մնացածով խոստովանեցինք ներառյալ ես, որ այդ վարորդական իրավունքը բան եմ ես ինքս իմ օրինակը բերեցի, ես բնականաբար կաշառք չեմ տվել, ես այն ժամանակ երբ որ ստանում էի հայտնի լրագրող էի, ես որ ծնկաչող աղաչի էի, ինձ չէին թողի, որ ես քննություն տամ։ Ես հələ բանին այդ տարածքին մի 300 մետրի վրա բերին իմ բանը տվին, ասին գնա ստեղից, շուտ հնարավորինս շուտ ստեղից գնա։ Գործ չունես մեզ հետ։ Ես ուրիշ հարց տվի, ասի, լավ, եթե վարորդների 95%-ը այս տրամաբանության մեջ է, իսկ կարող է մենք ենթադրություն անենք, որ Հայաստանում աշխատող օրինակ սանտեխնիկների 70%-ը չի համապատասխանում այն ստանդարտներին, որը անհրաժեշտ է սանտեխնիկ աշխատելու համար։ Լսանը ռեակցիա տվեց, ասեց 80%, 85% ու մարդիկ բոլորը պատրաստ էին պատմել, թե ինչ տեղի ունեցավ այն ժամանակ, երբ որ իրեն ծորակը փչացել էր եւ իրենք սանտեխնիկ հրավիրեցին, որպեսզի այդ ծորակը կառուցվի։ Ու սենց մենք տրամաբանությունը, եթե հիմա հաջորդ կարող ենք գալ ասել, կարող ենք նույնը ասել դերձակների մասին։ Կարող ենք նույնը ասել, ասենք օրինակ կաֆել խփողների մասին։ Կարող ենք ասել։ Եվ ես եկա հասա հետևյալ տրամաբանությամբ։ Իսկ եթե նույնը կարող ենք ասել վարորդի, սանտեխնիկի, կառավարիչի, այնտեղ ուսուցիչներ կային, ասցին ուսուցիչների, ասի ես հատուկ չէի ասում, որովհետև ես մտածում եմ, որ այնուամենայնիվ մասնագիտություններ կան, որոնց մասին պետք է շատ զգուշ խոսալ, իրանք ասին, չէ, այդ դեպքում էլ կա։ Ես շարունակեցի միտքը։ Ասի, իսկ հարգելի գործընկերներ, եթե վարորդները, սանտեխնիկները, կաֆել խփողները, մետլախփողները, դերձակները, ուսուցիչները, բոլորի մասին կարանք այդ ասենք, իսկ ինչի չենք կարող ասենք երկրի կառավարիչների մասին։ Ինչի չենք կարող ասել քաղաքական գործիչների մասին։ Որովհետև եթե դա է կանոնը, դա կանոն է բոլորի համար։ Իսկ ինչ պարտադիր է, որ դու մեքենա վարել իմանաս, որ դու մեքենա վարես։ Որովհետև մեքենա վարելը նույնն է մեքենան A կետից B կետի տեղափոխելու հետ։ Բացարձակապես նույն բանն է։ Իսկ ինչ կա, մեքենա վարելը սրանք լրիվ գժվել են։ Մեքենա վարելու մեջ բարդություն կա, ոտը դնում ես գազին, հիմա էլ կան բարդ չի, մի ժամանակ էր, որ պերվի կար, վտարոյի կար, տրեցի կար, հիմա չկա ոչի բան, դնում ես դեի վրա ու գազ ես տալիս, ինչքան գնացիր, քանի հոգի ճամփին ինչ կլինի էական չի, բայց մենք պետք է հասկանանք, որ սա, ընենք չի, մենք գնում ենք ասում են, վայ վարորդական իրավունքների ես համակարգի դեմ կռիվ տանք պայքարենք, հա շատ լավ կռիվ տանք պայքարենք, հետո բանի, հետո ուսումնարանում, հետո դպրոցում, հետո կաֆել խփող, հետո այն մեկը, չէ ժողովուրդ ջան, եկեք ի վերջո խոստովանենք, որ ամենտեղ եւ ամենուր այդ նույն վիճակն է, ներառյալ կառավարման համակարգում, իսկ եթե կարելի է նույն կերպ մեքենա քշել, ինչի չի կարելի նույն կերպ լինել հազար ներողություն, չեմ ուզում, ինչի չի կարելի նույն կերպ լինել կառավարության անդամ, ինչի չի կարելի, ով ասե որ չի կարելի, ինչի չի կարելի նույն կերպ լինել բանի պետական պաշտոնյա, ինչի չի կարելի նույն կերպ լինել քննիչ, ինչի նույն կերպ չի կարելի լինել դատավոր, ինչի նույն կերպ չի կարելի լինել դատախազ, ինչի նույն կերպ չի կարելի լինել օպեր լիազոր, ցանկացած բան, ինչի նույն կերպ չի կարելի, ով կարա բացատրի, ինչի, եթե կարելի է վարորդ լինել, չիմանալով մեքենա քշել, ինչի չի կարելի լինել կառավարիչ չիմանալով կառավարել, ինչի, եթե դա հանրության մեջ կոնսենսուս է, որ կարելի է տենց, ինչ տարբերություն, ինչ մեքենա ես վարում։ Եվ մենք պետք է խոստովանենք 7 տարվա մեջ վերակենում առավոտից իրիկու ասում եմ, այս կառավարությունը սխալ կադրային քաղաքականություն է վարում։ Հա, կառավարությունը սխալ կադրային քաղաքականություն է վարում, որովհետև երկրում կադրային ճգնաժամ է, մարդկային ռեսուրսի ճգնաժամ է, հարգելի գործընկերներ։ Իսկ գիտեք ինչի է ճգնաժամ։ Որովհետև մի երկրում, որտեղ բնակավայրերի 70 եւ ավել տոկոսում մանկապարտեզ չկա։ Երբ որ դպրոցների 70 եւ ավել տոկոսը կիսաավերված է ֆիզիկական եւ բովանդակային առումով, չի կարող այդտեղ լինել
չլինել կադրային սով։ Կան երկրում լավ կադրել նենց հիմա կասեն ինչ չորացել է մեր երկրի արգանդը չորացել է, չէ, չի չորացել Ժողովուրդ ջան։ Կան լավ կադրեր, այո, կան լավ կադրեր։ Փոքր խումբ, որոնք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10 միլիոն դրամով աշխատում են Հայաստանում, Հայաստանից դուրս։ Եվ չեն էլ գա աշխատեն կառավարությունում, հələ մի բան չի, 400-500 հազար դրամ ստանան, ամեն ստացած կոպեկի հետ էլ անեցքը հետը տանեն տուն։ Էլի բանը, պարգևավճարը, էլի պարգևավճարը, մեր բաները տարան, պարգևավճարը վճարեցին։ Եվ ինչի պետք է սա շատ լավ տեսարան է, շատ լավ, բայց սա ուրիշների մասին չի, Ժողովուրդ ջան, սա մեր մասին է։ Հերիք է, էլի հերիք է այդ բանը, այդ սրբազանացման բանից պետքա դուրս գանք։ Մենք մեզ այդ սրբազանացնելու տրամաբանությունից, սա մեր դեմքն է, սա մեր պատկերն է։ Նույնն է մեզ հետ կլինի, եթե մի հատ բան, եթե մի հատ սենց տեստ է մենք անցնենք, նույնն է մեզ հետ ալնելու, խնդրում եմ հանկարծ եկեք բան չանենք, ինքներս մեզ չխաբենք, նույնն էլ մեզ հետ ալնելու, նույնն էլ մեզնից առաջների հետ էր ելնելու, ընենք չլինի էլի, նույնն էլ նրանցից առաջների հետ էր ելնելու, որովհետև մենք մեքենա քշել չգիտենք, Ժողովուրդ ջան, որովհետև մենք վարորդական իրավունք ստացել ենք նենց, ոնց որ ստացել ենք։ Մնացած ամեն ինչն էլ ենք ստացել, կան բացառություններ, իհարկե կան բացառություններ, բայց բացառությունը ընդամենը հաստատում է օրինաչափությունը։ Եվ եթե մենք այս պարզությամբ եւ այս ուղղությամբ եւ այս ազնվությամբ հարցերին չնայենք, մենք շանս չունենք ընդհանրապես։ Որևէ շանս չունենք։ Մարդը ինձ ես կխելագարում եմ ուղղակի։ Մարդը ինձ նամակ է գրում։ Մարդիկ ասում են ոնց ասում են, բայց ինձ աշխատանք չես տալիս, պարոն վարչապետ։ Ասում ենք նայում եմ այդ տեքստը իմ գրած 4 նախադասություն է, մեջը 17 հատ ուղղագրական սխալ կա։ Ես վերջերս մեկին չդիմացա, պատասխանեցի, ասացի հարգելիս, բայց ասեմ գոնե նամակ գրելիս մի հատ տեքստիդ նայ էլի, մի հատ դու չես համարում, որ դու քո կրթությամբ մի հատ պետքա զբաղվես։ Ջղայնացած նամակ հետ գրեց, ասեց չհասկացա, դու մտածում ես ես կրթություն չունեմ։ Այ որ իմանաս որ տենց չի, կծում եմ դիպլոմս եւ այդ տեքստի մեջ եւս 17 հատ ուղղագրական սխալով։ Չմտածեք չափազանցնում եմ, եթե ով ուզի կտանեմ ցույց կտամ բանը, իմ բանի նամակների ցանկում այդ նամակը ցույց կտամ։ Բայց սա ուրիշի մասին չի, եթե մենք այս ասելով նկատի ունենանք ուրիշներին, մենք խնդրեմ կունենանք, սա մեր մասին է, սա մեր մասին է, որովհետեւ առավել եւս եթե մենք ուրիշներին նկատի ունենանք, այս ինչը մարդիկ կընկալեն որպես վիրավորանք։ Բայց սա մեր մասին է։ Եվ այն խնդիրները, որ մենք ունենք եւ ունեցել ենք դրա մասին է։ Որովհետեւ այս խնդրի հետ մենք ամեն օր բախվում ենք եւ շարունակելու ենք բախվել, բայց ինչ անել։ Ինչ անել։ Հիմա կոնկրետ այս դեպքում ես կարծում եմ, այսօր նախարարի հետ մի թեթև խոսել ենք, չենք հասցրել քննարկենք, ես ընդհանրապես ասել եմ, որ այսպեսի բան անցնում մտքովս, որ մենք պետքա նախապատրաստական դասընթացներ անենք, այսինքն ոչ մեկի թույլ չտանք տնօրենի մրցույթի մասնակցի, մինչև ինքը այդ դասընթացը չգնա, չսովորի, չավարտի եւ բան չստանա, սերտիֆիկատ չստանա, որ ինքը մենք մինչև այս ինչ որ հավաստագրի մեխանիզմ ունեինք, հա, բայց կարևորը որ բան չլինի, վարորդական իրավունքի նման չլինի, կարևորը որ դա ռեալ լինի, որովհետեւ էլի եմ ասում, դպրոցի տնօրենը մենք այդ վատ պատկերացումը, որ լավ ուսուցիչը կարա լավ տնօրենը լինի, կարա իսկապես շատ լավ ուսուցիչ լինի, բայց չկարողանա լավ տնօրեն լինի։ Եվ կառավարումը բոլորովին ուրիշ բան է։ Չնայած ասում եմ, այս ամեն ինչի մասին մենք պետք է մտածենք ընդհանուր առմամբ կառավարման համակարգում։ Մենք ինչ ունենք անելու, որ ավելի լավ կառավարել, ավելի լավ կառավարել սովորել։ Մենք կառավարության անդամներս։